Հեռանկարի տաղավարում է Հայագետ Սորբոնի համալսարանի պրոֆեսոր Կլոդ Մութաֆյանը, շնորհակալություն պարոն Մութաֆյան։ Այս անգամ Հայաստան գալու ձեր հիմնական առաքելությունը, հիմնական նպատակը ձեր հայրիկին գեղանկարիչ Զարե Մութաֆյանին նվիրված ֆիլմներ։ Այսենք, այո, ամենակարևոր բաժաններն են, դարբեր կորս ունեի, բայց ուզեցի Արիտոն օգտվել, որ այս ֆիլմը ցուցադրենք և հիշենք, որ այսինքն հայ նկարչությունը միայն այդ Մինա, Սարյան, հանժարները չեն, ուրիշ նկարիչներ արգան, որ մենք չեմ օրհնարը։ Ձեր հայրը ձեր ընտանիքի միակ զավակն էր, որը փրկվել է ցեղասպանությունից, ես ճիշտ գիտեմ։ Այո, իրը ինքը մերյալ թողեցին թուրքերը, այսինքն ապող ընտանիքը գոտորվեցավ պորովին, ինքը իբր մերյալ թողեցին, 8 տարեկան էր, և վերջը ամերիկյան որբանոց նիղիստրիրիվ իրեն վերսուց։ Սամսուն կաղաքում էր դա։ Այդ ունի է կաղաքը, որը Սևձովու ապն է, այդ Սամսուն և Տրաբիզոնի միջև, Սևձովու ապն է։ Եվ ուրեմն այդպես գուզեի ծուզ դար, ինչպես այդպես իպրմերյալ ծգված 8 տարեկանոց երեխամը դարձավ Հայաստանի մեջ և Ֆրանսայի մեջ հարկված նկարիչը։ Որքանով է հայտնի նրա ստեղծագործությունը Հայաստանում։ Ես գիտեմ, որ ազգային պատկերասրահում նրա գործերը կան։ Այո, մոտավորապես 30 գործ կա ազգային պատկերասրահը, դժվարաբար մեծ մասամբ չեն ցուցադրված։ Ես վերջին անգամ որ այցելեցի, միայն մեկը ցուցադրված է, ափսոս։ Հետո ուրեմն ուրիշ գավառներու տանկարաններու մեջ էլ կա, Շուշի օրինակ 2 հատ կա, ուրիշ դեղեր կան, բայց հիմնաբես ազգային պատկերասրահի բայստի մեջ են ասենք։ Եվ այսօր, երբ որ ներկայացնում եք ֆիլմը, հետաքրություն կար ուսանողների, ապագա նկարիչների մեջ։ Հա, այո, ես շատ ուրախացա, ալեպլեցուն էր սրահը։ Եվ հետո տեսա, որ մարդիկը հարցումներ կուտային, գուղեին, բան, ինձ համար մեծ մասամբ նորություն էր սա, ասենք պատմության և արվեստագիտական խառն ֆիլմն է, չէ, որտեղ իր պատմությունը հայոց ճակատագրի պատմության… Ինքնին դրամատիկ պատմություն է, այո։ Այո, բայց մյուս կողմեն իր ուրեմն նկարչությունը այդ զարգացման փուլերուն կհետևի, կշարունակվի։ Դուք ասում եք, որ Զարե Մութաֆյանը դաստիարակվել է ամերիկյան որբանոցում, իսկ ինչպես հայտնվեց Փարիզում։ Այո, ուրեմն այդ որբանոցը, երբ որ քեմարական շարժումը սկսավ, տեղափոխվեցավ Հունաստանը, Կողֆու գղզին, հետո իդարական ուժերը, որ երբ որ ուզեցին Մուսոլինին, ուզեց ուրեմն կրավել Հունաստանը, այդ որբանոցը ռումբակորզեցին, որդև հին զորանոց մներ և ոտաչուները կարձեցին, որ սա ռազմական նպատակ է։ Մեր ուրեմն իր մեղքը կավելու համար կշագերդի մեջ, Մուսոլինի առաջարգեց, որ 100 որպեր իդալիա գրգվին և իդալիո կարավարության ձախսով դաստիարակվին և հայրես այդ 100-ներեն մեկներ։ Կրտությունը ստացավ Իտալիայում։ Իրը Միլանով ուսումնասիրեց, բայց շատ հաճախ Վենետիկ Սուրբ Խազար հաճախ էր, և իրա հայերենը արդեն Սուրբ Խազար սորվեցավ, այդ որ համար շատ մակուր Մխիտարյան հայերեն գրեր և գոսի իրը։ Հետո ուրեմն իմ ամուսնացավ իմ մորս հետ, որ ֆրանսահայ էր, ուրեմն 39-ին ֆրանսա եկավ ամուսնալու համար, և այդ ժամանակ երկրորդ պատերազմը սկսավ, Ֆրանսան և Իտալիան տշտամի գողմերն էին, ուրեմն չի գրսավ Իտալիա վերադարձավ։ Եվ այդպես մնաց Ֆրանսը։ Ես գիտեմ, որ երկու անգամ եկել է նաև Հայաստան և հայկական թեմաներով ունի նկարներ, Տաթև, Էջմիածին և այլն։ Այդ նկարները Հայաստանում հայտնի են։ Այո, կան, բավական կան, և ես իր մահվան հետո կան իմը ցուցահանդեսներ էր Հայաստան կազմակերպեցի, ինքը 80-ին մահացավ, 82-ին արդեն ցուցահանդեսը կազմակերպեցի, և հետո 4-5 կարը, վերջինը իր 100-ամյակի համար, որը ուրեմն
2007-ին էր, չէ՞։ Ուրեմն Պավագան 2022 Պավագան հաջողություն ունեցա, այցելուները բազմաթիվ էին, եւ ամենահարիտով ուրեմն նկար գնվիրեի այստեղ պատկերասրահին։ Ինքը ուրեմն, ինչպես ասիք, երկու անգամ 67-ին և 71-ին Հայաստան հրավիրվեցավ անձամբ ցուցանտեսի համար։ Եթե հակառակ հարցը տամ, այ մենք ասում ենք Տաթև Էջմիածին, որքան է մեր մշակույթը հայտնի ֆրանսիացիներին, հա, մենք եթե ասում ենք, չգիտեմ, Սորբոն, Մոնմարտր, Նոտրդամ, դա ցանկացած Հայաստանու համար հայտնի անուն է։ Իսկ եթե մենք ասում ենք Մատենադարան, Էջմիածին, Տաթև, դա ֆրանսիացու համար ծանոթ է, թե չէ։ Դժվար է, չէ, իսկ շատ ծանոթ չէ, բայց այդ հորոբես անցել են, որ գործեն, որ ծանոթացնել այդ կաղապարները իրենց կիրկելու և արվեստի կորզերու միջոցովը։ Ուրեմն ամեն անգամ, որ Փարիզը վերջինը այդ ֆիլմի արիտը եղավ այդ Փարիզ ուսանտեսմը, ուրեմն ժառանգության 100-ամյակի համար 2015-ը։ Եվ ուրեմն սա միշտ կպորսեմ, որ սա հայկական միջավայրեն դուրս էր լան ցուցանտեսները։ Սա Փարիզի 5-րդ տղամասի քաղաքապետարանն էր, որ ընդունեց իմ առաջարկը, եւ այդ առիթով ուրեմն ահագին հայկական կուրսեր ցույց տվի։ Այցելեն ոչ հայեր, այսպես ասած, այո, շատերը, հատի կարևորը։ Եվ ուրեմն մեգեն շատերը հիշեմ, որ այդպես ապշեցան, երբ որ դեստանա դժարսանները, բաները, սա ի՞նչ է, ով է, երբ է, բան։ Եվ ուրեմն իրենց ուշադրությունը արտընծուց, կարծեմ ադ է, այդ սպյուրկա, ընդհանրապես սպյուրկա հայերու մեկ կորզը ադբիլիելա ծանոթացնելու համար։ Մենք նախորդ անգամ հանդիպեցինք Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի ուրեմն շրջանակներում, դուք այն Մատենադարան կազմակերպել էիք Հայաստան-Ֆրանսիա ցուցահանդեսը։ Շարունակություն ինչ որ ունեցավ այդ գործը։ Դեր կա ցուցահանդեսը։ Դեր կա, այո, դեր կա, այո, ուրեմն մինչև աշտան դևելու է։ Ուրեմն օրինակ վաղը Ֆրանսիայի դեսպանը մեկ հատ ֆրանսիացի պաշտոնական խումբով իրիկա, եւ ես իրի պասադրեմ այդ ցուցանտեսը։ Այն ժամանակ աշնանը, երբ որ ես եկա Մատենադարան, հա, ձեզ մոտ, տեսա, որ անընդհատ գալիս են, էլի ֆրանսիացիներ, ամերիկացիներ եւ այլն, այսինքն ոչ հայեր, եւ շատ հետաքրում են։ Այդ հետաքրությունը պահպանվել է։ Այո, որ պարտապար Մատենադարանը միշտ այդ առաջին զբոսաշրջակներու առաջին թիրախներեն մեկն է։ Ուրեմն գերտան ծրագրերը գտնեն, կպացադրվին ծրագրերը, և կովը այդ ցուցանտեսը կմտնեն։ Շատ մեծ պարտ է, որ այդ ցուցանտեսը Մատենադարանի պես ծանոթ շենքի մեջ լա։ Իսկ ինչ որ վիրտուալ ձևով կամ տպագիր ձևով այդ ցուցահանդեսը վերածելու գաղափար կա։ Ուրեմն ես մեկ հատ ժամանակին, երբ պաշտպան արիտո կատ քրկուիկ մը պատրաստեցի ֆրանսերեն և հայերեն, երկլեզու, որ գբաշկովի, ոն այդպես բոլոր այցելողը, որ գուզեք, գունենա, հիմա բիլի պորսեմ, երբ ժամանակ կտնեմ, մի գիչ ավելի, ասենք ավելի խոր կիրկը պատրաստել այդ ցուցանտեսի արիտով, բայց ընդհանրապես քիծը այդ քրկուհի մեջ պասադրված է, և շատ հետաքրքիր բաներ կա, որ մարդիկ չեն գիտեն, ինչպես լավ ֆրանսան մեծասիրություն ունեցավ Հայաստանի և հայերի վրա, բայց հակառակն էլ կա, մանավանդ խաչանգություններուն հետո, որ ֆրանսացիները շփվեցան հայերու հետ, Գիրիգյան Շրշանը, բան և Երուսաղեմ, մի մոռնակ, որ Երուսաղեմի ֆրանկ, Երուսաղեմի տակուիներեն երեքը հայ էին, և ուրեմն ֆրանսայի մեջ մեկ հատ ուսենք են հայկական, ինչպես են ֆրանսերեն, մոդամ այդպես տարածվեցավ, և այդ ասենք քիչմը մարտիգը հայու սկեսները տնի, Ժան-Ժակ Ռուսոն սա ծանոթ միշտ հայու սկեսներ ուներ, փիլիսոփան, առաջին ֆրանսայի առաջին սրճարանը հայ մը հիմնեց,
Այդ մոդան ինչով էք բացատրում, այսինքն ինչով էր գրավիչ հայկականը։ Եկիշմ այդպես է, ասենք արևելավաշտություններ։ Օրիենտալիզմն այսպես։ Այո, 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 եւ հայերը այդ բոլոր արևելյան ժողովուրդներ են, ամենամոդը հայերն էին, չէ՞, որ խաշագիրներու բաշարով։ Այնպես որ այդ շատ թյուրին կբացատրվի, օրինակ այնտեղ ցուցադրված է մեկ հատ ցերակիր, առաջին հայկական ցերակիրը, որ Փարիզը ընդօրինակվեցավ, 18-րդ Ֆրանսա, 18-րդ Տարուսկիսպը, եւ առաջին չին վրա կրված է Փարիզ, Մայրաքաղաք, Ֆրանկաց եւ Հայոց։ Հետաքրիր է։ Իսկ որ Հայաստանը ստանձնել է ֆրանկոֆոնիայի նախագահությունը, հա, այս մի տարվա ընթացքում, այլ ձեր գծով էլի, այլ միջոցառումներ, այլ նախաձեռնություններ կան թե չէ։ Հիմա դա չկա, ինչպես ժամանակ, երբ որ այդ սկիզբը եղավ, շատ խոսվեցավ, շատ աղմուկ բարձացավ այդ ֆրանկոֆոնիան, որ ինչու Հայաստան։ Այն ժամանակ մարդիկ հայտնաբերեցին, որ բաշխաներ կան, որ այդպես պատմական, այո, այո, պատմական բաշխաներ կան, եւ բաղան կրեցին այդ մասին տերտերու մեջ, ասպաներեն, որ գմնան ասիկա, չէ՞, մարդոց խելքին մեջ կմնան այդ, այնպես որ շատ տանրաբես գնա, ոչ շատ տրական երևույթ մը եղավ։ Դուք ասացիք մեր խոսակցության սկզբում, որ այլ գործեր, բացի ձեր հայրիկի օրեն ֆիլմից, այլ գործեր ունեք, ի՞նչ գործեր, գիտական, կազմակերպչական։ Կորզերը, ինքնն է ներկայացնում, հա, Հայաստանում։ Հա, օրինակ այդ ցուսանտեսի բացի ծրագրերը եւ դպակիրները, որ մատենադարանը կան, մնացածը նոգանները, կարդեսները, բաները իմ հավաքածուս են, ասենք, այո։ Ես միշտ այդպես ինչ որ գրնամ, կհավաքեմ, բայց կհավաքեմ ոչ թե բայելու համար, այլ ցուսածելու համար։ Այդ ձեր հավաքածուներն են, ձեր անձնական հավաքածուներն են։ Այո, այո, այո։ Ընդհանրապես կարող եք ասել այս ամիսների ընթացքում ինչ նոր գյուտեր ունեք, ինչ նոր հավաքած բաներ ունեք հետաքրքիր։ Հիմա մեծ շատ կարևոր նպատակով գսպավիմ երկու տարի ի վեր այդ Երուսաղեմի հայկական տանկարանը կառուցելու համար, որտեղ շենք մը գա, բայց տանկարան չի գա։ Իսկ նմուշներ։ Հակին դա Երուսաղեմ, բանը այդ Հայաստանի դուրս ամենա հարուստ դերը հայ մշակույթի նմուշներով Երուսաղեմն է, բայց սա մեկը չի գիտեր, մեկը չի գիտեր, որ ցուցադրված չէ։ Հայկին բան, ոչ մի ծրագրեր։ Որտեղ են պահվում։ Դա պատրիարքարանի մեջ։ Պատրիարքարանի մեջ։ Այո, բայց անհավատալի կանսեր կան, որ ցուցադրված են, չէ՞, ուզում եմ ասել, պատրիարքն է, հիմա որ մոտավորապես 3 տարի առաջ ինձ եկան, չէ՞, եւ հեսա որ ուզեմ այդ նմուշները մեր կանսերը ցուցադրել, որ մարդիկ դեսնեն։ Ինչ է հայկական մշակույթը։ Օրինակ, այսինքն դուրս ուսուցածություններ կան, հիմնավես Մխիթարյաններու մոտ են։ Եվ լավ է, շատ լավ է։ Բայց զարմանքով մարդիկ ունի հայտնաբերեն, որ Երուսաղեմը թերավերի հարուստ է։ Այո, թերավերի հարուստ է։ Բարձրանալու հետ չգիտեի, եւ շատ քչերը գիտեն դրա մասին։ Այո, անհայտ է։ Ուրեմն այդ կորզով 3 օր ենք, այդ կորզով գսպավին 2 տարի է ի վեր։ Տեր գարզեմ մեկ դարվա կորս դրա հուսամ, որ 2020-ին կարնան այդ բացումը լա, եւ սա շատ մեծ երևույթ դիջելա հայկական տանկարանը այդ Երուսաղեմի հին քաղաքի հայոց բադիարքարանի մեջ։ Երկու բառով հետաքրքիր ինչ նմուշներ կան, որոնք արժանի են, որ աշխարհը իմանա։ Ուրեմն, մենք ծրագրեր կանա, դիգա չի մոռնանք, որ բացառայն հետո ամենահարուստ ծրագրերու հավաքածուն է հոնը։ Շատ նմուշներ, քավազաններ, ոսկերեն, մեկ բաճարը ինչ է, որ շատ ուղտավորներ գնա։ Ինչու է հենց այնտեղ հայտնվել։ Եվ ուղտավորները գնվիր էին, շատ բաներ կան, եւ փաստաթուղթեր, օրինակ մեկ օրինակ բերեմ, 1187-ին, երբ որ Սալահիդինը վերակրավեց Երուսաղեմի խաշագիրներու վրա, բատմակը քրութիան մեջ գրված է, որ ինքը ֆիրմոն, այսինքն որ կոնտակտը հրաբարագեց, որ հայերու ունեցածներուն ցել չի դա։ Այդ իսկական ֆիլմը հոն է։ Բնագիր է, այսինքն այդ, հա։ Սրայդի բնագիր է, ճամի սատարնի։ Իսկապես մեծ հարստություններ ունենք, որոնց մասին չգիտենք։ Շատ է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։
Հեռանկարի տաղավարում էր Հայագետ Սորբոնի համալսարանի պրոֆեսոր Կլոդ Մուտաֆյանը։